ենք հետևյալը, ներկայացրել ենք մեր պարոն Համլետ Նազարյանին, ինչ եղավ, ինչ որոշվեց մեր հերթական հարցին, էլի ուզում էին ասել, որ մի քանի օրից կպատասխանենք եւ այլն, հստակ ժամանակ ենք տվել, հեռախոսահամար ենք թողել, որ այսօր անպայման մեզ պատասխանեն վաղը, որ ժամին են գալիս այստեղ եւ վաղը վերջնականապես մեզ ասում են, որ հիմնարկությունը երբ է բացվում։ Մենք իմանանք մեր անելիքները, թող ասեն վաղը, մենք անենք վաղը, մենք բացվենք վաղը, բայց ուզում եմ բոլորի տեղեկացնեմ, որ բոլոր իրավական առումներով ամեն ինչ արված է մեր կողմից, բոլոր դիմումները տված է բոլոր իրավաբաններին, այսինքն այս ամեն ինչը պրոստը քննացնում են, փորձում են քննացնել, դրա համար մենք պետք է բոլորս այստեղ կանգնենք մի մարդու նման, պահանջենք, որ րոպե առաջ բացեն մեր հիմնարկությունները։ Մեր պահանջը ես իմ ինչ չի, մենք ոչ կռիվ ենք անում, ոչ ինչ-որ անշնորհքություն ենք անում, մենք ընդհանրապես ուզում ենք ոնց որ մնացածն են, ոնց որ այս ոստիկանն է հիմա եկել աշխատանքի, ոնց որ կառավարության աշխատակիցներն են եկել աշխատանքի, ոնց որ կողքի ռեստորանի աշխատողն է գնացել աշխատանքի, նույնիսկ մենք բոլորս գնանք աշխատանքի։ Մենք չենք ուզում ուրիշ տեղ աշխատենք, մենք ունենք մեր աշխատատեղը, մենք ուզում ենք ընդհանրապես բացվեն այդ դռները ու մենք բոլորս անցնենք մեր բնականon կյանքի։ Միակ բանը ինչը հիմա կխնդրեմ, որ այս շենքի պատուհանները դղրդան, բոլորով միասին գորանք վերաբացում, թող լսեն այնտեղ, այսքան մարդու ձայնը չեն կարա լռեցնել, ես ուզում եմ բոլորով միասին գորանք վերաբացում եւ արդարություն, որովհետեւ այս ամեն ինչը անարդար է, այն ինչ կատարվում է մեր բոլորի հանդեպ անարդար է։ Այսօր լրագրողներից մեկին պատասխանում եմ, ասում եմ շատ մարդիկ կան, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության են ընտրել, մարդիկ կան Բարգավաճին, մարդիկ կա ուժեղ Հայաստանին եւ այլն, բայց դա կապ չունի, մենք բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք ու տարանջատել ինչ-որ ֆլանգերի բաժանել մարդկանց Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, դա սխալ է։ Հետևաբար եկեք գորանք վերաբացում, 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 արդարություն, արդարություն, ուժեղ երեխեք բարձր, բոլորով ծափ ենք տալիս, ազատություն պարոն Գագիկ Ծառուկյանին, բացեք մեր հիմնարկությունները, վերաբացեք մեր աշխատանքը, մենք չենք շարժվելու այդտեղից այնքան, մինչև պարոն Համլետ Նազարյանը մեզ չասի, վաղը որ ժամին են գալիս այստեղ եւ հստակ պատասխանեն մեր հարցերին, որ հիմնարկությունը երբ է բացվելու։ Պարոն Համլետ Նազարյանն էլ շատ լավ հասկանում, որ այս ամեն ինչը ուղղակի քննացնում են, մեր համբերությունն են փորձում, չգիտեմ, եւ միտք ունեն, որ շատ մարդիկ կգնան ուրիշ տեղ կաշխատեն ու այս խաղաղ ցույցը գնալով կքչանա, բայց ուզում եմ տեղեկացնեմ, որ գնալով մենք ավելի շատանալու ենք, քան քչանանք, այդ վստահ եմ ասում, որովհետեւ հայ ազգի մեջ այդ արդարությունը միշտ կա ու ես վստահ եմ, որ արդարություն լինելու է։ Շնորհակալություն։